Ինչպես միշտ Վարդավառը նշում ենք մեր հայրենի կողբ գյուղում եւ քանի որ այստեղ ենք այսրելը ձեզ կներկայացնեմ բարբարով։ Հնգերտանցը որոշեցինք վակվինք ու գնանք հանդումը Վարդևորն անցկացնենք։ Արդեն չիմ գիտեն, որ Վարդևորը կողբում շատ ուրիշ ձև են անցկացնում։ Ամենքն իրանց քուլփաթով կամ հնգերտանցով իրենք ենում գնում Սարը։ Այս էլ արդեն որի օր տարին է 3 օր իրար յետևից պարտադիր քեֆ են կանում։ Այն 2 օրվա ռիլը առանձին կներկայացնեմ, որովհետեւ այն էլ է շատ հետաքրքիր։ Սաղս պայմանավորվել էինք, որ ռավոդը ժամը 10-ին պետք է ալին կախբրում։ Բայց դե կարալ չեն գրեխանց հետ եդանանք ոչ։ Մի ժամ ուշանալով այնավերջը վակվեցինք։ Դե էլ ինչ Վարդևոր առանց խրովացի։ Չիմն էլ գիտեն, որ նոյեմբերյանի խոզի խրովացին ոչ մի տեղին էլ հասնուլ չի։ Տղերքը խրովացնարին մենք էլ կնանոնցով սեղանը սարքեցինք, դե էլ ինչա պետք լավ քեֆ անելու համար։ Գլխի չընկակ այնա տնական գինի ու արախ։ Ով կար մակենացած է, ասմա տրամադրություններ ուսել վրցրացնում։ Հացուտել ու դիեդնել են արեխանց մաքրոթին քնացնում ենք, ում քեփ լավնա նայլա քնում։ Եթե գիտեք ոչ, այս էլ աղբրի սառնանն է։ Ով քնել չի, սկսում է պարգալն ու խաղանելը։ Հետո որ իմանում եք գալիս եմ գեղումը մի ամիս կենամ միշտ հարցնում եք թե գեղումն ինչ եմ անում։ Այնա զենց որ խաղելա ցանց ենք կասնում։ Ով քնել չէր երկրորդ ռաս խրովածը դնում է մաղալին։ Խրովածը հենց պատրաստալում քնածներին վիր ենք կասնում։ Քեփի վերջը մծմեր ու կհանում ենք, շղարթ ենք անում ու տում ու գնում տուն։